Այս տեսանյութում ենք խոսելու ենք մաթեմատիկայում իմ ամենասիրելի թեորեմներից մեկի մասին, որը ոստիկանների թեորեմն է։ Բայց մինչև այս թեորեմի հետաքրքիր և մի փոքր տարօրինակ անվանը անդրադառնալը, ես ուզում եմ քեզ մի օրինակ ցույց տալ։ Արի ենթադրենք մենք ունենք 3 ընկերներ, առաջինն Արթուրն է, Արթուր, երկրորդը Անին է, այստեղ գրենք Անի, իսկ երրորդը Նանեն, այստեղ էլ գրենք Նանե, Նանե, ահա։ Հիմա տես, մենք գիտենք, որ Անին ամեն օր ամենաթիչը այնքան կիլոկալորիա է օգտագործում, արի այստեղ գրենք ամենաթիչը, ամենաթիչը, այնքան կիլոկալորիա, այնքան կիլոկալորիա կկալգրենք, որքան Արթուրը, որքան Արթուրը, իսկ Նանեն ամեն օր ամենաթիչը այնքան կիլոկալորիա է օգտագործում, այստեղ գրենք Նանեն, գրտին ամեն օր ամենաթիչը այնքան կիլոկալորիա է օգտագործում, այստեղ ես այդ նույն բաները չեմ գրի, որքան Անին, որքան Անին, այսինքն տես, ամեն օրվա համար Անին օգտագործում է ամենաթիչը այնքան կիլոկալորիա, որքան Արթուրը, իսկ Նանեն օգտագործում է ամենաթիչը այնքան կիլոկալորիա, որքան Անին։ Այսինքն մենք գիտենք, որ ամեն օրվա համար Անի կիլոկալորիաները, Անի ստացած կիլոկալորիաները, Անի կկալգրենք այստեղ, մեծ են կամ հավասար, մեծ են կամ հավասար Արթուրի կիլոկալորիաներից, Արթուրի ստացած կիլոկալորիաներից, այսպես կրճատ կգրենք, և փոքր են կամ հավասար, փոքր կամ հավասար Նանեի ստացած կիլոկալորիաներից, Նանեի կկալ, ահա, որովհետև մենք գիտենք, չէ, որ Նանեն ամենաթիչը այնքան կիլոկալորիա է օգտագործում, որքան Անին։ Հիմա լավ, արի ենթադրենք 3 շաբթի, այստեղ գրենք 3 շաբթի, Արթուրն օգտագործել է 1500 կիլոկալորիա, այստեղ գրենք Արթուր 1500 կիլոկալորիա, 1500 կկալ, իսկ Նանեն, Նանեն նույնպես այդ 3 շաբթի օրը օգտագործել է 1500 կիլոկալորիա, 1500 կկալ։ Հիմա այս երկու տվյալներից օգտվելով պետք է հասկանանք, թե քանի կիլոկալորիա է օգտագործել Անին 3 շաբթի օրը։ Դեթես որ թիվն է, որը փոքր է կամ հավասար 1500-ից և մեծ է կամ հավասար 1500-ից։ Դե իհարկե դա հենց 1500-ն է, այդպիսի թիվ միայն մի հատ կա, հենց 1500-ն է, որ փոքր է կամ հավասար 1500-ից և մեծ կամ հավասար 1500-ից։ Ուրեմն այստեղից կարող ենք եզրակացնել, որ Անին, սպասիր վարդագույնով գրեմ, Անին 3 շաբթի օրը օգտագործել է 1500 կիլոկալորիա, 1500 կիլոկալորիա։ Հիմա տես, ոստիկանների թեորեմը այս ամենի ավելի մաթեմատիկորեն ճիշտ ձևակերպված թեորեմն է ֆունկցիաների համար։ Դե իհարկե մենք կարող ենք այս ամենն էլ նայել որպես ֆունկցիաներ, այս մարդկանց օգտագործած կիլոկալորիաները հաշվել ֆունկցիաներով, և այդպիսով մենք ավելի կմոտենանք այս ոստիկանների թեորեմի սահմանմանը։ Արի հիմա այս ամենը ես ջնջեմ և ավելի լավ բացատրեմ, թե ինչ է այս ոստիկանների թեորեմն իրանից ներկայացնում։ Դե տես, այս ոստիկանների թեորեմի անունը գալիս է նրանից, որ մենք պատկերացնում ենք երկու ոստիկան, հանցագործին ուղեկցում են դեպի բանտախուցը, նրանք քայլում են հանցագործի կողքերով, և հանցագործը ուրիշ ճանապարհ չունի գնալու, այսինքն ոստիկանները եթե այդպես քայլեն դեպի բանտախուցը, հանցագործը պետք է ստիպված նրանց հետ քայլի դեպի բանտախուցը, այսինքն մոտենա այդ կետին։ Հիմա ես ֆունկցիաներով ցույց կտամ, և քեզ համար կարծում եմ ավելի հեշտ կլինի։ Հիմա տես, արի ենթադրենք մենք ունենք fx ֆունկցիան, որը ինչ-որ միջակայքում փոքր է կամ հավասար, փոքր է կամ հավասար gx ֆունկցիայից, որը հենց այդ նույն միջակայքում փոքր է կամ հավասար hx ֆունկցիայից, այսպես։ Հիմա արի փորձենք այս ֆունկցիաները գծել, այս ա մեր կոորդինատային հարթությունն է, սա մեր y-ների կիսառանցն է, սա x-երինը, ահա, և մեր hx ֆունկցիան ունի հետևյալ տեսքը, այ մոտավորապես հետևյալ տեսքը, այստեղ գրենք hx, իսկ fx ֆունկցիան արի ենթադրենք ունի հետևյալ տեսքը, այն այսպես գալիս է, այստեղ այսպես բարձրանում,
եւ այսպես շարունակվում։ Այս այլ մեր f(x) ֆունկցիան է։ Իս g(x) ֆունկցիան այդ երկուսի միջև է գտնվում։ Դե այն այս ինտերվալում, այս միջակայքում փոքր է կամ հավասար h(x)-ից եւ մեծ է կամ հավասար f(x)-ից։ Արի դե դա գծենք այստեղ։ Այս այլ մեր g(x)-ն է։ Այն այսպես այստեղ մոտենում է, այն պետք է դրանց միջև գտնվի։ Հենց այս այդ կետն է, որտեղ ոստիկանները մոտենում են հանցագործին եւ նրան տանում դեպի բանտախուցը։ Այս է մեր g(x)-ն, այստեղ իրենք g(x)։ Լավ, հիմա տես, արի վերցնենք մի ցեկետ։ Այս է մեր ցեկետն է։ Այս է ցեկետն է։ Եվ արի գրենք, որ մեր h(x) ֆունկցիայի սահմանը։ Այստեղ գրենք, որ մեր h(x) ֆունկցիայի սահմանը։ Երբ x-ը մոտենում է c-ին, հավասար է l։ Այս է l-ն է։ Սպասիր կանաչով անեմ։ Այս է l-ն է։ Եվ ինչպես տեսնում ես, այստեղ մեր f(x) ֆունկցիայի սահմանն էլ։ f(x) ֆունկցիայի սահմանը կրկին, երբ x-ը մոտենում է c-ին, հավասար է l-ի։ Հիմա այս պայմաններն ունենալով, այս 3 պայմաններն ունենալով, մենք կարող ենք ասել, որ մեր g(x) ֆունկցիայի սահմանը, այստեղ այսպես անենք եւ գրենք։ Սրանից հետևում է, որ մեր g(x) ֆունկցիայի սահմանը, երբ x-ը ձգտում է c-ի, հավասար է l։ Եվ սա իրականում շատ տրամաբանական է։ Սա անզենաշխով երևում է այս գծագրից։ Դե տես, h(x)-ը եւ f(x)-ը մոտենում են այդ նույն արժեքին, երբ x-ը ձգտում է c-ի։ Հետևաբար g(x)-ը, քանի որ գտնվում է դրանց միջև, պետք է նույնպես մոտենա հենց այդ արժեքին, այդ l-ին, այս l-ին։ Եվ այստեղ այս h(x) եւ f(x) ֆունկցիաները մեր ոստիկաններն են, իսկ g(x) ֆունկցիան մեր հանցագործն է։ Եվ այս h(x)-ը եւ f(x)-ը գնալով մոտենում են այս l կետին, այս կետին, որը մեր բանտախուցն է։ Հետևաբար g(x)-ը ստիպված մոտենում է այդ կետին։ Չգիտեմ դա որքանով է քեզ համար պարզ, բայց կարծում եմ դու հասկանում ես, թե ինչի մասին է խոսքը։ Եվ այս թեորեմը շատ-շատ օգուտ է տալիս մեզ, երբ որ մենք ունենք մի շատ տարօրինակ, ասենց խառը-խուրը ֆունկցիա, որի սահմանը չեն կարողանում գտնել, երբ x-ը ձգտում է ինչ-որ ցեկետի, սակայն կարող են գտնել երկու այլ ֆունկցիաներ, այնպիսին, որ այդ մեր սկզբնական ֆունկցիան գտնվում է այդ երկու ֆունկցիաների միջև, եւ եթե տեսնենք, որ այդ երկու ֆունկցիաների սահմանները, երբ x-ը ձգտում է այդ ցեկետին, իրար հավասար են, հետեւաբար մեր այս սկզբնական ֆունկցիան կունենա այդ նույն սահմանը։ Դա ավելի պարզ կդառնա քո համար, երբ որ մենք լուծենք վարժություններ այս թեմայով։ Եվ այդ վարժությունները մենք կլուծենք հաջորդ տեսանյութերում։